Հայաստանի մեջ այժմ շարժում կա, որուն ղեկավարը Բարձրաստիճան գեղարագամն է, որը ստացած է նաև ամենայն հայոց կաթողիկոսին օրհնությունը։ Հիմա այս շարժումը որքան որ գրոնական բնույթ ունենա, վերջ-վերջո քաղաքական շարժում է, որովհետև լոզունգները ցույց կտան, որ քաղաքական նպատակներ ունի ովև է շարժում։ Այսինքն, երբ որ մեկ շրջանեն մյուս շրջանը քալելով գուկաց և ճամփան մարդիկ կհավաքես և ամբողջ այդ ճամփու ընթացքին հայտարարություններ կկատարես, ասի արդեն քաղաքականություն կդառնա։ Հիմա եկեղեցականները քաղաքականությամբ իրավունք ունեն սպառելու, այսօր մասին մենք ասենք, որ իրավունք չունեն, որովհետև եթե եկեղեցականները քաղաքականությամբ սպային, պետությունն ալ պիտի եկեղեցական հարցերում միջամուխ լա, և ասի նպաստ եկեղեցվո չի գնար լալ, որովհետև քաղաքականությամբ սպառելու համար նախատրյալներ պետք են։ Այսինքն, որ կյանքդ կրոնով անցուցած ես, արարողություններով, դիսակատարություններով, ավետարանի ուսումնասիրությամբ, պարզ է, որ քաղաքականության հերու գլաս, և այդ հմտությունը, փորձառություն չես ունենալ։ Հիմա ճիշտ է, մեր եկեղեցականները բիզնեսմեններ են, բայց այդի աշխարհիկ կյանքի սահմանափակ երեսմն է, այլապես մյուս բոլոր աշխարհական դեմքերը կգտնան նաև այդ նույն տրամփանությամբ քաղաքականությամբ սպառել։ Ոչ, քաղաքականությունը փորձառություն է և հիմունքներ ունի, և մարդիկ առանց պատահական չեն հայտնվիր քաղաքականության մեջ, շատ կարողություններ ունին, և նաև այդ ուսումը և գիտությունը ունին, կամ հարագից գիտություններ ունին, բայց ոչ ասվազապանություն, ոչ ավետարանի մեկնաբանություն, այդ գիտությունները հեռու են։ Այսինքն, քաղաքականությամբ երբ եկեղեցականը սպառի, շատ հավանական է, որ սատանան այդտեղ ներկա է, սատանան ուր ներկա գլա ըստ եկեղեցվո, այնտեղ ուրտեղ մարդիկ չեն սպասել, չէ՞, սատանան ինչ կնե ըստ եկեղեցվո, մարդոց կայտակության առաջնորդ է, սատանան նաև ինչ կնե, մարդոց այնպես կցևացնե, որ ամեն ինչ հեշտ է, թյուրին է, որպեսի ներգրավ է, որպեսի իր ջիրաններում մեջ առնե, այս է եկեղեցական պատասխանը, ինչու համար կսեն սատանային հերու գեցեք, լավ է, այդ բանը վեճ է, որ զատ են եկեղեցականները, որովհետև իրենք քաղաքականություն չեն սորված, բայց այդ բանը սորված պետք է լինի,